Փետրվարի 25-ին Լրանում է զորավարանդրանի գծննդյան 150-րդ տարեդարձը։ Այդ առիթով մայրաքաղաքում եւ ոչ միայն մի շարք միջոցառումներ են նախապատրաստվում։ Իլիչ Բեգլարյանը սեփական միջոցներով բացել է զորավարի անունը կրող ֆիդեական շարժման թանգարան, որում ցուցադրվող 3000 նմուշներից ավելի քան 100-ը պատկանում է Անդրանիկին։ Իսկ զբանը այն փոքր ցուցասրահ է, որն աստիճանաբար վերածվել է թանգարանի։ Այն այժմ գտնվում է Զանգվի ափին։ Կառույցը պետական հովանու ներքո չէ եւ իր գոյությունը պահպանում է միայն հիմնադիր տնօրենի սեփական միջոցների հաշվին։ Հոբելյանական միջոցառումների շարք են նախատեսել նաեւ զորավար Անդրանիկ երիտասարդական եւ հայ եկեղեցու ուսանողական նախաձեռնության անդամները։ Փետրվարի 25-ին ժամը 14-ին նրանք հավաքվելու են Եռաբլուր զինվորական պանթեոնի կամարների մոտ, որտեղից քայլերթով եւ ռազմահայրենասիրական երգերով այցելելու են զորավարի Շիրիմին։ Այնտեղ հոգեանգստի կարգ կկատարվի։ Տոնախմբությունը կշարունակվի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու հարակից տարածքում զորավարի արձանի մոտ։ Նպատակն է տոնել եւ մարդկանց հայտնի դարձնել զորավարի 150-ամյակի փաստը։ Եվ մի լրացուցիչ անգամ դա առիթ կհանդիսանա զորավարի կերպարին առնչվելու, նորովի ծանոթանալու զորավարի գործունեությանը։ Գերատեսչությունները չեն անում, զարմանալի է, որ միջև հիմա լռում են և լրատվական միջոցները, և մեր ընդհանրապես գերտեսչությունները չեն չգիտեմ ինչու չեն բարձրաձայնում, ինչու չեն հայտարարում Անդրանիկյան տարի։